компании «Ташир». Все грани бизнеса. Երկու 2013-ի ամռան վերջին ամսվա առաջին օրն է, մոլորակ լրատվականը շարունակում է աշխատել մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում ես Սարգիս Գոքորյանն եմ բարձես։ Նախ համարոտ թողարկման մեջ տեղ գտած իրադարձություններից մի քանիսի մասին։ Տեղորայքային թունավորման դեպք Վանաձորում, Հայաստանի որոշ շրջաններում հացի թանկացում է նկատվում, հացը կթանկանա Լոռիում թե ոչ, եւ հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական բանակումի ճամբարականները շարունակում են ճամփորդել, սա արդեն ճամբարի երկրորդ հանգրվանն է։ Այսօր Լոռու մարզային փրկարարական վարչությունը հանձնել է ստացվել, որ տեղորայքային թունավորման դեպք է տեղի ունեցել Վանաձորում։ Երևանյան Խճուղի 117 կոտրակ 30 հասցեի բնակիչ 2010 թվականին ծնված Հրայր Խաչատրյանը տեղափոխվել է հիվանդանոց։ Տեղորայքային թունավորում ախտորոշմամբ բժիշկները երեխայի վիճակը գնահատում են միջին ծանրության։ Շարունակում ենք թողարկումը, Հայաստանի որոշ շրջաններում հացի թանկացում է նկատվում, այսօր մեր թիմի Անահիտ Կարապետյանն է ծանոթացել Լոռու մարզկենտրոնում գներին և զրուցել բնակիչների հետ։ Հացամթերքի ապրանքախմբում 2013 թվականի հուլիսին 2012 թվականի հուլիսի համեմատ գրանցվել է 9.2%, իսկ 2013 թվականի հունիսի համեմատ 0.4% գնաճ։ Նշվածը հիմնականում հնդկացորենի 0.4%, բարձր տեսակի հացի 0.4%, լավաշի 0.4%, ձավարի 0.5%, սպիտակազավարի 0.7%, մակարոնեղենի 0.7%, թխվածքաբլիթի 1.1%, բրինձի 1.7%, մանկական շիլայի 3.1% գնաճի արդյունք է։ Հանրապետության դիտարկված 6 քաղաքներում 2013 թվականի հուլիսին հունիսի համեմատ արձանագրվել է հացամթերքի 0.1-ից 1.7% գնաճ, մեկում 0.3% գնանկում, իսկ մյուս 4 քաղաքներում պահպանվել է գների նախորդ ամսվա մակարդակը։ Մարզկենտրոն Վանաձորում լոռեցիները թանկացումներ նկատել են, բայց մրգի ու հրուշակեղենի գներում կոնկրետ հացի գնաճ դեռ չեն նկատել։ Մենք 7 հոգի ենք, օրը 6-7 հատ հաց ենք առնում։ Այսօր ես առել եմ խանութից նույն գնով հացը, չեմ կարող ասեմ։ Հացի մասին ես չեմ կարող ասեմ, բայց ընդհանրապես խոսակցություններից լսում եմ, որ ստեղ էլ է թանկացել։ Չէ, հացը նույնն է։ Կարծում եմ հայաստանյան շուկայում ոչ միայն հացն է թանկանում, ընդհանուր թանկացումներ են նկատվում, եւ եթե բնակչության եկամուտները համապատասխանաբար չաճեն, իհարկե չի կարողանա վճարել։ Շուկայից չեմ օգտվում, մոտիկ կրպակներից, այս տաղավարներից եմ օգտվում եւ նկատել ենք, իհարկե։ Մայրաքաղաքում հացամթերքի գները աճել են 0.4%-ով 2013 թվականի հուլիսին, հունիսի համեմատ հրուշակեղենի գներն աճել են 0.2%-ով, սուրճինը, թեյինը, կակաոինը 0.3%-ով, ոգերից խմիչքինը և ծխախոտինը 0.5%-ով։ Մայրաքաղաքում հացի գինը 10 դրամով է թանկացել, իսկ լավաշը 20 դրամով։ Ի դեպ, թանկացում գրանցվել է ոչ բոլոր հացարտադրող ընկերությունների կողմից։ Այս պարագայում կարելի է հանդիպել երկու հարցի՝ կամ ալյուրն է այլ հացից, կամ էլ էժան հացից քաշն է պակասել։ Մինչ կպարզվեն հացի թանկացման պատճառները, մնում է միայն հուսալ, որ հանապազորիա հացի թանկացումը լոռի չի հասնի։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Մեր թողարկումներում տեղեկացրել ենք, որ հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարին մասնակցող սփյուռքահայ երիտասարդներն ու երեխաները հանգրվանել են Թեժ լեռան հովտում, որտեղից ամեն օր ճամբարականները մեկնում են այս կամ այն ուղությամբ։ Սա ճամբարի արդեն երկրորդ և վերջին հանգրվանն է։ Սկաուտները շարունակում են հագեցած օրեր անցկացնել Հայաստանում։ Առաջարկվող տեսանյութը պատմում է հերթական ոչ պակաս հագեցած օրվա մասին։ Սփյուռքահայ մեր հայրենակիցներին մշտապես միավորել է հայ եկեղեցին և հավատարար Աստված, ուստի պատահական չէր, որ հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական բանակումի երկրորդ հանգրվանին մասնակցող երեխաներն ու երիտասարդները Թեժ լեռից ճանապարհ ընկան դեպի Մայրաթորս ու Էջմիածին, մինչ ճամբարականները կհասնեին Էջմիածին, ճանապարհին երգում էին ու զվարճանում։
Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հայ առաքելական եկեղեցու հոգևոր և վարչական կենտրոնն է, այստեղ է գտնվում Էջմիածնի մայր տաճարը, որը ըստ Գրիգոր Լուսավորչի նկարագրման հիմնվել է իր երազում տեսած Հիսուսի իջման վայրում և կառուցվել Գրիգոր Լուսավորչի ու Տրդատ Թագավորի կողմից 303 թվականին։ Այն աշխարհասփյուռհայության գերագույն մասի սրբազան ուխտատեղին է և ամենայն հայոց կաթողիկոսության նստավայրը, սկաուտները այստեղ մոմեր վառեցին ու աղոթեցին։ Այցելեցինք Սուրբ տաճարը Էջմիածնի մեջ, գարձեմ երեխաների համար շատ լավ են, որ միան Հայաստանի մեջ չէ, որ եկեղեցիներն էլ պետք է տեսնեն, հին եկեղեցիներիցը, իրենց համար շատ լավ եղավ, ուրախ էին, գային, որ չէին տեսած, Վրաստանի օրնակ դղակ չէին տեսած, շատ լավ եղավ իրենց համար և Սուրիայի դղակն է։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը սկաուտներին ամեն տարի բացառիկ հնարավորություն է տալիս այցելելու Նորքի հայորդաց տուն։ Առաջին հանգրվանի սկաուտները արդեն եղել են հայորդաց տանը, հերթը այս բանակումին մասնակցողներինն է։ Հայորդաց տանը, ինչպես միշտ, բազմաթիվ անակնկալներ էին սպասվում հյուրերին։ Սկաուտները նախ ծանոթացան հայորդաց տան սաների ձեռքի աշխատանքներին։ Եվ տեղի ունեցավ ամենասպասվածը համերգային ծրագիր՝ լի հայրենասիրական երգով ու պարով, նաև զարմանալի ելույթներով։ Մոտ երկու ժամ սկաուտները լուրջ ժպիտով, զարմանքով կամ բուրըն ծափահարելով հետևեցին հայորդաց տան սաներին։ Հայորդաց տան երեխեքի համերգը նայեցինք ու շատ լավ ու շատ հաճելի, պոզիտիվ, շատ ուրախ ժամանակ անցկացրեցինք, հույսով որ հաջորդ տարի նորից կգանք։ Օրվա ավարտին արդեն սկաուտները հասան Հանրապետության հրապարակ, ամփոփելով ևս մեկ հագեցածոր լի բազմաթիվ անակնկալներով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Էջմիածին, Երևան։ Ծանոթանանք նաև միջազգային դրահոսին, աշխարհում կատարված ու կատարվող իրադարձություններից ուշագրավներն առանձնացրել ու ներկայացնում է Լիաննա Մխիթարյանը։ Մինչ ողջայությունը սկում է Մարկ Սաղաթելյանի մահը, լուրին անդրադառնում են նաև արտասահմանյան առաջատ տարլրատվամիջոցներ։ BBC-ն անդրադառնալով Մարկ Սաղաթելյանի մահվանը գրել է. «Մահացել է հաղորդավար շոումեն Երևանի բժշկական համալսարանի ԿՎՆ-ի թիմի անդամ Մարկ Սաղաթելյանը։ 3 հուլիսի 35-42-ամյա Մարկ Սաղաթելյանը անգիտակից վիճակում տեղափոխվել էր Նայիրի բժշկական կենտրոն Սուրլեյկոս և ուղեղի արնազեղում ախտորոշմամբ։ Ավելի վաղ 2012-ի հունիսի 22-ին նա ավտովթարի ենթարկվելով վնասվածքներ էր ստացել և մեկնելով Գերմանիա մի քանի վիրահատության էր ենթարկվել։ Մարկ Սաղաթելյանը հայտնի հեռուստատեսային դեմք է, շոու բիզնեսի բնագավառում ազգային մրցանակաբաշխության հիմնական հաղորդավարներից մեկը, նկարահանվել էր մի շարք հայկական կինոնկարներում։ Իրաքում հուլիսի ընթացքում ահաբեկիչների զոհ է դարձել 989 մարդ, հաղորդում է Ֆրանս Պրեսը։ Զոհերից 778-ը խաղաղ բնակիչներ են եղել, 88-ը ոստիկաններ, 55-ը զինծառայողներ։ Պաշտպանության նախարարության և ներքին գործերի նախարարության տվյալներով զոհվել կամ ոչնչացվել է 68 գրոհային, վիրավորվել է ավելի քան 1600 մարդ։ Պաշտոնական վիճակագրության համաձայն մեկ ամսվա ընթացքում ահաբեկիչների հարձակումների հետևանքով զոհվածների թիվը զիջում է միայն 2008-ի ցուցանիշը, երբ երկրում զինված պայքար էին մղում սունիներն ու շիաները։ Լիբիայի արևմտյան Միստրատ քաղաքի դատարանը մահապատժի է դատապարտել երկրի նախկին առաջնորդ Մուամար Քադաֆիի զարմիկ Ահմեդ Իբրահիմին։ Նրան մեղավոր են ճանաչել Լիբիայում տեղի ունեցած քաղաքացիական պատերազմի ժամանակ սպանություններ իրականացնելու և բռնություն հրահրելու համար, մահապատժի օրը չի հաղորդվում։ Ենթադրվում է, որ մահվան դատավճիռը կիրագործվի գնդակահարությամբ, նշվում է, որ Իբրահիմի փաստաբանները կարող են բողոքարկել որոշումը Լիբիայի գերագույն դատարանում։ Մուամար Քադաֆիի կառավարության օրոք Ահմեդ Իբրահիմը պաշտոնավարել է որպես կրթության նախարար։
Չինաստանում ուժեղ տապերի պատճառով վտանգի բարձր մակարդակի սպառնալիք է հայտարարվել։ Երկրի կենտրոնական և արևելյան հատվածներում ջերմաստիճանը գերազանցում է սահմանված նորման։ Վերջին 4 օրվա ընթացքում ջերմաստիճանը չի նվազում կայուն բարձր մակարդակից։ Երկրի օդերևութաբանական կայանից հայտնել են, որ վերջին 140 տարվա ընթացքում երկրում նման տապ չի արձանագրվել։ Շանհայում տասնյակ մարդիկ են մահացել արևահարության հետևանքով, իշխանությունները նախազգուշացրել են բնակչությանը խստագույնս պահպանել անվտանգության կանոնները, իսկ բժիշկները խորհուրդ են տվել ցերեկվա ժամերին տանից դուրս չգալ։ Լիանա Մխիթարյան, Մոլորակ։ Իմանանք նաև ինչ եղանակ է սպասվում, կանխատեսումներով ինձ հետ Էռնա Անտոնյանը, Էռնա Բարիոշ։ Բարև Սարգիս։ Էռնա, կարծես թե 2 օր տևեց առանց տեղումների եղանակը և սպասվում են արդեն տեղումներ, ինչ կասես։ Սարգիս, ասեմ, որ սպասվում է վաղը կոնկրետ փոփոխական եղանակ, եղանակային այլ նորություններ կրճատև դադարից հետո։ ANG and Lori Travel-ն առաջարկում է 7-օրյա հանգիստ ծև ծովի ափին, սկսած 49,000 դրամից։ Զանգահարել 055-12-90-13 կամ այցելել քաղաք Վանաձոր, Վարդանանց 35Z։ Այժմ ներկայացնենք կանխատեսումները։ Օգոստոսի 2-ին հանրապետության տարածքում սպասվում է փոփոխական եղանակ։ Կեսօրից հետո շրջանների մեծ մասում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Տեղ-տեղ հնարավոր է քամի 15-18 մետր վայրկյան արագությամբ։ Կարկուտի հավանականությունը փոքր է։ Օդի ջերմաստիճան նաապես չի փոխվի։ Ցերեկային ժամերին ժամը 12-ից 17-ն ընկած ժամանակահատվածում անհրաժեշտ է խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Արտակարգի իրավիճակների նախարարությունը զգուշացնում է ուշադիր եղեք ության գրկում հանգստանալիս, մեկնելուց առաջ համոզվեք, որ մարել եք խարույկները, Սևանի ջուրը 19 աստիճան է։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 11, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Դաշիրում սպասվում է գիշերը 14, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 16, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 12, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 13 աստիճան, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 14, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Օգոստոսի 2-ին Երևանում կդիտվի փոփոխական եղանակ, օրվայի 2-րդ կեսին հնարավոր է կարճատև անձրև, քամի 7-ից 10 մետր վայրկյան արագությամբ, մայրաքաղաքում կդիտվի մինչև 34 աստիճան տաքություն։ Սարգիս, անկախ եղանակային կանխատեսումներից ժպտացեք հաճախ։ Շնորհակալ եմ, Էռնա, կանխատեսումները ներկայացնելու համար։ Բարեկամներ, ժամը 23-ին դիտեք Ծանոթություն ֆակերների հետ 2 ֆիլմը, իսկ մենք այսքանով ձեզ հրաժեշտ ենք տալիս մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։